Так так на статекнде чекиман, мсте кюватин бон сапрум, инч оро вапрум, инч нараворучнеро вапрум, инч апрум неро вапрум. Սյունիքի Գեղարքունիքի սահմանային գյուղերի բնակիչները պարբերաբար ահազանգում են հայկական տարածքներից չհեռացող ադրբեջանցի զինվորները, իրենց կյանքը լցրել են 24 ժամյա վախով։ Որտեղ մենք ցածր ենք, մի մտածում ենք, որ իրանք բարձրից են, կարող է ինչ որ մի բան հարձակվեն, մզրտեղ չունենք փախնելու։ Սահմանային հարցերը քննարկվում են ամբողջությամբ սխալ ուղղությամբ, շեշտում է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Դիտարկվում է միայն ռազմական ու քաղաքական բաղադրիչը, անտեսվում են սահմանին ապրող մարդկանց իրավունքները։ Մեր քաղաքացիների իրավունքների խախտումները կատարում են ադրբեջանական զինծառայողները, բայց Հայաստանի Հանրապետությունը ունի մեր քաղաքացիներին պաշտպանելու պարտավորություն։ Եվ այն պատճառով, քանի որ ամբողջությամբ հարցերը դիտարկվում են ռազմական ու քաղաքական տեսանկյունից, դրա համար մարդու իրավունքների պաշտպանության պարտավորությունները հաջողություն չեն ունենում։ Ըստ Թաթոյանի, սահմանային խախտումներն արձանագրելու համար Հայաստանն ունի միջազգային մեխանիզմներ, ՄԱԿ, Եվրոպական դատարան պետք է դիմել, ասում է։ Կոչ անենք, ստեղծենք, նպաստենք, որպեսզի առաջադրվեն կամ նշանակվեն ՄԱԿ-ի հատուկ զեկուցողներ, հրավիրենք հատուկ առաքելությամբ Հայաստանի Հանրապետություն, տանենք սահմանային հատվածները, որպեսզի այդ խախտումները արձանագրեն։ Բանակցությունների հիմքում մարդու իրավունքները շեշտադրելով կարող ենք ամրապնդել մեր դիրքերը նաև ռազմաքաղաքական ատյաններում, վստահ է պաշտպանը։ Իսկ սահմանագծին ապրողների իրավունքները համատարած են ոտնահարվում, փաստեր որքան ուզեք։ Թաթոյանը շարում է, կյանքի իրավունք, զինված ադրբեջանցիները կանգնած են Հայաստանի համայնքներն իրար կապող ճանապարհներին, սեփականության իրավունք, մարդկանց արոտավայրերում ու վարելահողերում ադրբեջանցի զինվորներ են նստած։ Երբ մարդը ունի կադաստրային վկայական, ընդ որում մենք ունենք բազմաթիվ փաստաթղթեր, որ կադաստրային վկայականները մարդկանց են տրվել խորհրդային միության ժամանակահատվածի փաստաթղթերի հիման վրա։ Լատես որտեղ ենք ապրում, ոչ կարանք ցանենք, ոչ կարանք մշակենք, ոչ կարանք վեճարենք։ Կենսական անհրաժեշտության ջրի իրավունքից են զրկված մարդիկ, շեշտում է պաշտպանը։ Վերիշենը սև լճի տակ է, լիճը, հարակից արոտավայրերը հայկական կողմի համար անհասանելի։ Սառը ջուր այն է։ Սառը մաքուր ջուր, խմելու ջուր։ Երկու ամիս է ադրբեջանցիներն իրենց հսկողության տակ են առել նաև վերին շորժայի ջրային ավազանները, որ մարդկանց խմելու ոռոգման ջուրն է։ Դրանից էլ առաջ արդեն 5 տարի է Մեղրիի Զվարավտակի հունն են փոխել, այն Մեղրի գետ այլևս չի թափվում։ Ադրբեջանցիները փոխել են հատուկ հունը այս վտակի, չի միանում այլևս գետի, դրա համար էլ օգոստոսից սկսած լրջագույն խնդիրներ են առաջանում ջրի հասանելիության հետ կապված։ Մարդկանց իրավունքների խախտման այս ֆոնին չի կարող խոսգնալ սահմանանշման, սահմանազատման աշխատանքի մասին, շեշտում է Արման Թաթոյանը։ Ըստ նրա, այդ գործընթացը կարող է սկսվել նվազագույնը ադրբեջանական զորքի հեռացմանը զուգահեռ։ Պաշտպանի գրասենյակը ամիսներ շարունակ խոսում է անվտանգության գոտի ստեղծելու անհրաժեշտության մասին, զինված մարդիկ պետք է հեռանան խաղաղ բնակիչների տեսադաշտից։ Թաթոյանը տեղեկացրեց, անվտանգության գոտու հայեցակարգը դեռ մշակման փուլում է։